Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ընտրությունների ընթացքում հիշյալ կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք քաղաքացիների, այդ թվում քողարկված եղանակով, տվել են ընտրակաշառք։ Դե Դանե Վարուժանը, դե մանկապարտեզը ախպորդ վրեն է, էլի, ջոգի, է դա։ Ես ինչ կարամ անեմ։ Դու որ խորը մտածես, մի դանել դե չորրորդ շենքը, ասես գոնե ախպորդ համար գան բան անեն։ Ապա 4-ն է, 5-ն է, 9-ն է, 8-ն է, 10-ն է, 6-ն է, Սամո ջան։ Խորը վիճակից ոնց ելնենք, որ 20,000 դրամ ջեբներս չունենք, էդի ասա։ Դե մեռնեմ քեզ, բերել ենք, բան անենք, էլի, մեռնեմ քեզ, աշխատավարձ սուրս։ Դե всё, պրոբլեմ չունես, Վարուժանը քոնն է իմաց։ Ես եկա Վարուժանին սարինեք, ասեմ, որ օրը գա, գալու ենք հետս նորից պատրաստ կլինենք։ Հերդ ասես մասիվ ես, հա, գրիվի տանելու։ Սա տեղը անելու եմ, ախ։ Ուխ, ես է կներկայացնեմ, ապեր։ Որ կանենք, անելու ենք, որտեղ մեր ֆակտորը հաշվի առնեն, ավելի ուժեղ ենք անելու։ Դե դրա համար արի ախպերս ջոգենք ոնց է կխոսենք խոսքի, գիտես իմ մայլենա խոսքի ինչ կա տե։ Արա, Ով կա հետաքրքիր։ Էդի, Մարդը չկա։ Այս մենակ այս ջահելները, որ հավքվում են 100 հոգի տղա են, իրանց ընտանիքների հետ 500 հոգի են դառնում ջոգում։ Ես քեզ բան եմ մանկուց մեջ եմ, դու գիտես։ Մեր ասած 500 հոգու մեջ 450 հոգի որակ ա տալի, մեռնեմ քեզ։ Արա, արի խոսանք, էլի սամ քունեմ, սա լավ, խես ինձ ջրել, հորս ա։ Ստանել ենք, օրեր կայնենք, ասենք արա։ Խոսանք մնացածը։ Հեմ այդ Հակոբիկի մոտ փող մող ֆռում, հա։ Արա, Հակոբիկի մոտ ախպեր փող չի ֆռում։ Հա։ Բայց ասաց կֆռա բան, ինձ ասաց գազի փողը բանն է կմուծեմ բան ես իմ։ Հեսա դվիժենի կանի ախպերդ։ Երկուշաբթի, երեքշաբթի չկորես, որ մի հատ տեղի շտենք մարդը մի 100 հազար վեգան։ Միշտ է, բայց դվիժենին էլ ինչ պետք է արվի, Ախպերս տակտիշնի կանեինք, ջոգի։ Տակտիշնի ո՞րն է, ամի։ Հա։ Մի հատ երկուշաբթի, երեքշաբթի մարդը մի 150 կդնենք ջեբներս։ Հələ մորքուրին է կգրանցեմ մամայիդ, ջոգիր։ Հա։ Գոնե մի բան քաշենք։ Հա, եկել դոդի ժողովուրդն էին եկել, այդ դրանց ինչ պետք է արվի։ Կասեմ էլի հեռուստո բան մի խոսա։ Ձեր մոտ զուբ կա, զուբ խարույկ կա, ինչ է, կա դենք։ Զուբ։ Հա, էդի դեզի պետք է вообще։ Հարց կարող է լուծի։ Ինքը։ Հա։ Քեզ ջոգում մեր օգտին կարող է ավտո սարքի ախպերը։ Շրջապատը մեծ է։ Շրջապատը, հա, շրջապատը մեծ է։ Շեֆս բարի օր։ Բարև։ Սամոնա, ոնց ես։ Քո հետ չեմ խոսում։ Էլ ոչ մի բան չեմ անելու։ Է։ Դա հորը խաբում ես, խաբում ես, խաբում Այդ ցավը տանեմ, հեսա եկել ենք, հիմա իմ մոտ ենք, ես Յունի բանկի մոտ։ Պասպորտդ վեկալ արի ստե, կարնեն սա, որ գրանցի, որ ամսի 10-ով էցա։ Դե всё, շուտ արա, Վար ջան, գրասենյակի դեմը քեզ ենք սպասում, պասպորտդ որ թողենք ստե, կարնեն ընդ բան պետք է քոնը լրացնի։ Հա, Գագո ջան։ Սամո ձա փողի փական քո հետ, թե զանգեմ բանին։ Այն 8-9 հոգուն պետք է լրացնեմ այսօր։ Վերջել եմ, ընկել եմ, այս կողմ, այն կողմ, տենամ ինչ եմ անում, ամեն շենքին մի հատ նորմալ տղա։ Բեկալում են որ։ Ընկերս քանի հոգու բան արեցիր, 8 թե 10։ Իմ հետ ես։ Հա։ Ախպեր, դες բաց կապով ես է խոսում։ Չէ, չէ, դե ինչ ենք խոսում, ախպեր, 10 հատ ախպեր են, 8 հատ ախպեր են մեր ընկերները։ 12։ Կարանք են մի հատն էլ մամային գրանցեմ։ Աղջի, մամային չէ, գոնե հորդ։ Դե պապան չի կարա աշխատա, բան է ինքը։ Աղջի, ինչ կապ ունի։ Շատ եմ Հորդ։ Բացի այդ, պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը Հայաստանի Հանրապետության նախագահի համապատասխան հրամանագրով Ազգային ժողովի հերթական ընտրություն նշանակված լինելու պայմաններում խախտել է ընտրության ժամանակ բարեգործության արգելքը, ինչպես նաև տեղեկություններ են ստացվել հանրահավաքներին մասնակցելու նպատակով քաղաքացիներին նյութապես շահագրգռելու վերաբերյալ։ Հա, հա, վաղը ժամը 12-ին ազգային ժողով ենք լինելու։ Կարա դու գաս։ 12-ին արետ չար ժամ ա, բայց բոլոր չար։ Ապես մի բան կանենք, լավ։ Հա, 11:30 կեթան գրասենյակ, հələ տենամ ինչա, 20,000 կվերցեմ, ինչև տենանք ինչ ենք անեմ, այդ 20,000 կվերցեմ, կտամ թու ձեռդ փող լի, կստանաս կտանք կորգոն կանենք։ Լավ։ Վաղը տենանք ինչ ալեմ, էլի Մամիկոնյան Վարդան պետք է անենք։ Հետդ մարդ կարաս վերցես։ Հեսա ջոգեմ ով։ Էս ով կա քո ընկերներից կարաս վերցես, էլի։ Բենզին ա, մենզին ա, պապիրոս ա, բան ա, ջոկի։ Ստանամ խնդրում աշխատավարձը գործի տեղը։ Դե ընկերոջդ ինչքան ընկեր ունես վեկալ։ Կյանքիդ մեռնեմ։ Կարաս աները չտե վեկալ, այս դմբուլիկին գագոյին։ Ախպերս։ Ցավի կտանեմ։ Հտե, դե կապով կյանքիդ մեռնեմ։ Էմի վաղը 4 հոգի բերում ես։ Ժամը 3-4 էլի։ Դե վաղը 4 հոգու հետ քեզի տենամ։ Ժամը 4-ին Ավան առինջ, ավտոբուսը գա գլիս ա, 5-6 հատ Իկարուս ենք բերե։ Բա ուր ենք էթալու։ Ախպեր, ուր պետք է էթանք։ Վարդը, չգիտես, օպերա։ Դուր ես, ապե մտարի գրասենյակ, էլի։ Ասամ։ Հրողբորս ворթոր, դոբրի։ Դոբրի, Սամ ջան։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես, Սամ։ Նորմալ, դու մենակ գիտես ում լսես։ Հրողբորս։ Ա, դա այսօր ժամը 4-ին 10 պակաս պետք է ինտե Ավան առինջ ելնենք։ Դա քանի հոգի հետ ես մարդ ես բերեմ։ Մի երեքը հաստատ է։ Դե Մամիկոնյան Վարդան արա։ Քո ուսանողական տոմսդ կուղարկես, Ինչի համար։ որ վարձիդ 50,000-ը մուծեն։ Էդ ով։ Արա դե մի ով, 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 դու էլ դավադի տարի, ով որ կլի։ Բայց խի այդքան քիչ։ Արա դե 50-ը թո մուծեն։ Դե մարմնայիններ են մուծելու, քոնը 50,000 մարմնային է երթում։ Հա, 150,000։ Ախպերս Թերեմեզյանը։ Իմը չինվի։ Մալաքի։ Ուրեմն լսի, երես մի հատ խոսք ունեք, միշտ լսի։ Кто утром рано встаёт, тому Бог подаёт։ Այսօր քեզ մի հատ շալվար եմ բերում։ Հա։ Գժական, այսօր որ մի 15 օրից արդեն պիտի արթնցվի, էլի։ Մի հատ գժական սվիտեր եմ բերում։ Վայ, քո ցավը տանեմ։ Մի հատ էլ սպորտային պես հիմա ամեն մոդայի շալվարները որ կան, թափթազա է, պիտի բանը բացել տաս, էլի, կարճ է ինքը, բայց զապաս ունի, էլի, թափթազա, յուղեր են։ Ընկեր, իմ հաշվի աղբորին դա, կամ քուն ինչ տարբերություն։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են մի շարք խուզարկություններ, ձերբակալվել են 5 անձինք։